Դվինի 7-րդ ժողով Գահերեցության Հովանես 4-րդ իմաստասերի Առաջին Արբեցության մեջ գտնված եկեղեցականները արժանավոր ապաշխարությունից հետո միայն համարձակվեն մատչել Սուրբ Խորհրդին։ Աշխարհական արբեցողները եթե չզգաստանան, որոշվեն եկեղեցուց։ Ավագ շաբաթին պսակ չլինի։ Առավոտը պսակվողները նախընթաց երեկոյան արբեցության մեջ չզեխանան։ Զատկից միջև Պենտեկոստե հոգեգալուստ հարսանիք չլինի։ Աղուհացից պահոցը մեծ պահք, ամեն շաբաթ և կիրակի անխափան պատարակ լինի։ Աղուհացից պահոց շաբաթ և կիրակի օրերը ձեթով, ձկով և կաթնեղենով լուծելը յուրաքանչյուրի կամքին թողված լինի։ Միայն թե պարկեշտությամբ և առանց գայթակության ու բամբասությամբ։ 7-րդ հոդվածը առհարկե ժամանակի պահանջին զիջանելով և շփոթության տեղի չտալու համար դրված լինելով այժմ չէ գործադրվում և արգելյալ է գործադրությունը։ 8-րդ հոդված Հաղորդության հացը անխմոր իզգինին անապական լինի ըստ ազգային նախնի ավանդության, ինչպես սահմանել է Սուրբ Լուսավորիչը։ 9-րդ Հայրապետը օրհնի Սուրբ Միրոնը։ 10-րդ Երեխայության ձեթը մկրտության։ Օրհնեի քահանան և այնքան, որքան հարկավոր է։ 10-րդ հոդվածը բոլորովին անգործադրելի եկեղեցական օրենքով և սահմանադրությամբ, որպեսզի Սուրբ Միրոնի խորհուրդը և Հայրապետի եզական իրավունքը չհասարակվի։ 11-րդ Հիվանդած օծման ձեթը քահանան օրհնի հատկացյալ աղոթքով հարկավոր ժամանակին։ Հիվանդած օծման խորհուրդը Հայաստանյաց Սուրբ Եկեղեցին կատարում է միայն աղոթքով։ 12-րդ Պատարակի սեղանը փայտաշեն չլինի, այլ քարեղեն լինի և անշարժ։ Մկրտության ավազանը քարեղեն լինի։ 14-րդ Մկրտվողը մկրտարանի դռանը օծվի և ապա տարվի դեպի մկրտարան։ 15-րդ Պսակվել կամեցողներին քահանան տանի եկեղեցի և այնտեղ պսակի։ 16-րդ Սույնպես վարվեն նաև երկրորդ պսակը ընդունողների հետ, իսկ եթե պսակից առաջ չնացած լինի, նախ ապաշխարեն, բայց եթե չկամենան պսակվիլ ու կամենան միմյանցից բաժանվիլ, որոշվեն եկեղեցուց։ 17-րդ Շաբաթ երեկոյանը լույս զվարդ ասել և մարտիրոսած պաշտոն կատարել ու ծունը չկրկնել։ Ծունը կրկնելու մասին արգելքը այժմ վերացված է, վերացված լինելով այդ մասին հուզումները։ Կիրակի լուսանալու գիշերը հսկում են անել աղոթքով ու տքնությամբ անցյալ ավուր հանցանքները ջնջել և անձն պատրաստել արժանավորապես ընդունելու Սուրբ Հաղորդությունը։ 19-րդ Առավոտը երեկոյանը և Սուրբ Պատարագին Սուրբ Աստված ասել, Սուրբ Աստվածը իդեմս որդվո ասելուն համար 3 անգամ էլ կրկնել խաչեցար և ոչ թե մի անգամ բավականանալ։ 21-րդ Գիշերային ժամանակին բոլոր սաղմոսները և հովհան մանդակուն ու քարոզներն ու աղոթքները ասել։ 22-րդ Առավոտյան ժամի կարգը անթերի կատարել։ 23 Նույնպես և երեկոյան։ 24 Նույնպես և կիրակի։ 25 Գիշերապաշտմանը կանոնին համեմատ։ 26 Հայտնության տոնին ջուր օրհնել, իսկ ծաղկազարդին ոստ բռնել։ 27 Հայտնության տոնին մկրտության և ծննդյան ավետարանները միասին կարդալ, ինչպես որ 2 տոնն էլ միասին կատարվում է։ Ծննդյան տոնը հունվարի 6-ին առավոտյան ժամերգության ժամանակն է կատարվում, իսկ մկրտությունը Սուրբ Պատարագին և հետո։ 28-րդ Եթե մեկը ինչևիցե նյութից խաչ շինի, քահանային օրհնել և միրոնով օծել տա, որպեսի խաչի օծումն շատ չհասարակվի և անընդրողաբար չկատարվի, որոշված է վիճակի առաջնորդի կամ հաջորդի ձեռքով և նրանց գիտությամբ օծել։ 29-րդ
Պաշտել եւ երկրպագություն անել օրհնված խաչին եւ չհրաժարվել երկրպագությունից, թեև մեռնել հարգ լինի։ Գյուրակի օրը միջև իրիկում պաշտել եւ ոչ թե միջև ճաշ։ Հիմար հերձվածողների հետ անխտիր հաղորդություն չունենալ։ 32-րդ. Պողիկյան աղանդավորների մոտ չբնակվել, այնտեղ չաղոթել եւ նրանց հետ չընտանենալ, չխոսել նրանց հետ, այլ հեռի կենալ։ Եթե մեկը հարաբերություն ունենա նրանց հետ կամ բարեկամանա, պատուհասվի մինչև ըզգաստանալը, բայց եթե նորից հարվի նրանց, մերժվի եկեղեցուց ինչպես ժանտախտ։ Վերջ, Դվնա ժողովի 7-րդ ժողովի կանոններին։